Հակոբ Խալաթյանը գեղանկարչական պրոֆեսիոնալ կրթություն չի ստացել։ Օժտված է բնական շնորհքով, ունի գույնի, կոլորիտի, նուրբ զգացողություն, և նրա կտավների վրա նրա անմիջական բնությունից ստացած տպավորությունները կարողանում է Հակոբը հաղորդել իր նկարները դիտողներին, որովհետև ունի բնության և նկարչության նկատմամբ մեծագույն սեր։ Եվ նրա գեղանկարների մեջ մենք տեսնում ենք բնության տարբեր պատկերներ և իր շրջագայությունների տպավորությունները արտահայտում է նկարների միջոցով և հայրենիքի գողտրիկ անկյուններից արված բնանկարներում իր սերն ու վերաբերմունքն է արտահայտում հայրենիքի նկատմամբ։ Եվ կարևոր է այն, որ իր անկեղծությունը արվեստի մեջ երաժշտության և նկարչության ներկայանում է միասին։ Հակոբը վերջին շրջանում որոշել է ստեղծել նաև դիմանկարների շարք։ Նրա ամենավերջին գեղանկարչական աշխատանքը ինքնադիմանկարն է, այս ցուցահանդեսի առիթով կարելի է ասել, արված, որը շատ խորհրդանշական է Հակոբ Խալաթյան արվեստագետի համար, քանի որ նա իրեն պատկերել է վրձինը ձեռքին նկարակալի առջև կանգնած իր խոհերի ու մտքերի հետ նկարելու պահին։ Հակոբի երկու նախասիրությունները երաժշտության որպես պրոֆեսիոնալ հայտնի կատարող և որպես նկարիչ, իր երկու այդ նախասիրությունները նույնպես դրսևորվել են այս դիմանկարի մեջ, քանի որ որպես ֆոն ծառայում է իր սիրելի գործիքը Քամանչյան։ Հուսանք, որ արվեստագետի ստեղծագործական գործունեության հետագա շրջանում նույնպես նրա նախասիրությունները երաժշտության և նկարչության ասպարեզում նորանոր անակնկալներ կմատուցեն նրա արվեստի սիրահարներին։